օր երկրորդ հայ-ռուսական Լազարյան ակումբի նստաշրջանում Արցախի խնդրի կարգավորմանը վերաբերող թեման է քննարկվում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության վետերանների խորհրդի նախագահ ԵԱՀԿ Մինսկի խմբի նախկին համանախագահ Վլադիմիր Կազիմիրովն ընդգծեց. հակամարտությունը պետք է կարգավորվի բացառապես խաղաղ ճանապարհով։ Այս հակամարտության մեջ կարևորը Ղարաբաղի ճակատագիրն է, մնացածը երկրորդական են, որքան էլ այս կամ այն կողմին կարևոր թվը։ Կազիմիրովի ձևակերպմամբ բանակցությունները փակուղի են մտնում Ադրբեջանի պատճառով, որը տարածքների վերադարձ է պահանջում։ Եթե նրանք պատրաստ չեն փոխզիջումների, պատրաստ չեն նաև ապահովելու անվտանգությունը, նշանակում է, որ նրանց ձեռնտու է, որ հակամարտությունը չհանգուցալուծվի։ Նրանց ձեռնտու է սառեցված վիճակը, Հայաստանը գնում էր փոխզիջումների որոնմանը, բացառելով ուժային լուծման տարբերակը։ Լազարյան ակումբի համահիմնադիր Վիկտոր Սողոմոնյանը հայտնեց, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի մասը։ Նրա խոսքով Ղարաբաղը միջազգային իրավունքին համապատասխան հանրաքվե է իրականացրել և այժմ պաշտպանում է արդյունքը։ Վիկտոր Սողոմոնյանն անդրադարձավ նաև Արցախի բանակցություններից դուրս մնալու հարցին։ Ասում են, իբրև դա եղել է այն ժամանակ, երբ Ղարաբաղի ներկայացուցիչները զբաղեցրել են բարձր պաշտոն Հայաստանում։ Դա այդպես չէ։ Ժիրայր Լիպարիտյանը դեռ 1997 թվականին ասել է, որ բանակցությունների արդյունավետությունը մեծացնելու համար հայկական կողմը համաձայնել է, որ Ղարաբաղը որոշ ժամանակ չմասնակցի բանակցություններին։ Դրանք ընթանան Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Հենց այդ պահից ԼՂՀ-ն դադարեց մասնակցել բանակցություններին, ինչը խաթարեց դրանց բնականոնությունը։ Պետդումայի ԱՊՀ և հայրենակիցների հետ կապերի հարցերով Կոմիտեի նախագահի առաջին տեղակալն ուշադրություն հրավիրեց Ադրբեջանի ագրեսիվ հայտարարություններին, հիշեցնելով 2016-ի ապրիլը։ Ադրբեջանը ավելացնում է ագրեսիվ ռետորաբանությունը և չի եղել մի ամիս կամ տարի, որ հարցը ուժով լուծելու մասին հայտարարություններ չլինեն։ ԱՊՀ երկրների ինստիտուտի փոխտնօրեն Վլադիմիր Եվսեևը արձանագրեց, որ այն քանակով գերազանցում է Հայաստանին, սակայն կարևոր է ոչ միայն քանակը, այլև որակը։ Եվսեևի խոսքով Հայաստանը կարողացավ ժամանակակից սպառազինության շնորհիվ նվազեցնել Բաքվի առավելությունը։ Նաիրի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։